այս ասուլիսի միջոցով ներկայացնել մեր ռազմավարությունը, թե ինչ ռազմավարությունը կիրառվի կառավարության ընթացքում։ Եվ նաև, եթե հարցեր կլինեն, կպատասխանենք հարցերին։ Ուրեմն, երբ դաշինքի խորհուրդը որոշում է կայացրել, որ դաշինքը կարոզարշավը կիրականացնի ամբողջ հանրապետության տարածքով մեկ, տարածքները բաժանված։ Ես ներկայացնեմ ռազմավարությունը։ Դաշինքի կոմից կարոզարշավը կսկսվի մարտի 5-ին և Արամ Սարգսյանը կարոզարշավ կիրականացնի հարավային Հայաստանի Հանրապետության հարավային շրջաններում։ Կարոզարշավի տարածքը պարոն Սարգսյանի և այն թիմի, որ աջակցելու է, և նաև տեխնացուների թիմի, որոնք որ այդտեղ կարոզարշավը իրականացնելու, այդ տարածքներն են Արմավիրի մարզը, Արատի մարզը, Վայոցձորի մարզը և Սյունիքի մարզը։ Եվ ինչպես գիտեք, պարոն Սարգսյանը նաև տարածքային ցուցակով առաջադրված է Սյունիքի մարզում։ Պարոն Փաշինյանը Դաշինքի տեխնացուների հետ միասին կարոզարշավը կիրականացնի Երևան քաղաքում, ինչպես գիտեք, մեր 100-ից ավել տեխնացուների մի մեծ խումբ, շատ պայծառ դեմքեր, պարոն Փաշինյանի հետ միասին առաջադրված են Երևան քաղաքի 4 տարածքներում և կարոզարշավը կիրականացվի Երևան քաղաքում։ Պարոն Սասուն Միքայելյանը կարոզարշավը կիրականացնի Գեղարքունիքի և Կոտայքի մարզերում, այդ տարածքներում առաջադրված Ելդաշինքի տեխնացուների հետ միասին։ Ես կարոզարշավը կիրականացնեմ հյուսիսային շրջաններում, Արագածոտնի մարզ, Լոռու մարզ, Տավուշի մարզ և Շիրակի մարզերում, այնտեղ առաջադրված Ելդաշինքի տեխնացուների հետ միասին։ Դաշինքը իր ռազմավարությունով հանդերձ կարոզարշավը բաժանված կիրականացնի մինչև մարտի 19-ը։ Մարտի 19-ից հետո Դաշինքի առաջնորդները կմիավորվեն և միավորված կարոզարշավը կիրականացնեն արդեն միասին հանրապետության բոլոր տարածքներում, խոշոր քաղաքներում և նաև այն համայնքներում, որտեղ որ մենք կլինենք մեծ հավաքների միջոցով։ Մինչև 19-ը ընդհանուր միջոցառումներ կարող են լինել, որտեղ բոլորս ներկա կլինենք, դրա մասին ավելյալ կծանուցվեք, բայց 19-ից հետո արդեն միասնաբար ենք կարոզարշավը իրականացնում։ Ուրեմն, կարոզարշավի մարտի 5-ի հետ կապված Վանավինյան արդեն նշեց, Արամոցյան երթ կսկսվի, ավտոերթ կսկսվի Վանաձոր քաղաքից դեպի Սպիտակ, Ստեփանավան և հյուսիսային մի շարք այլ քաղաքներում և գյուղերում ավտոերթը կանցնի այդ քաղաքներով և գյուղերով, ներկայացնելով Ելդաշինքի ծրագրերը, գաղափարները և մոտեցումները, և կարոզարշավի առաջին օրը հյուսիսում այդպես կսկսվի։ Երևան քաղաքում Ելդաշինքի ներկայացուցիչները կայցելեն Եռաբլուր Պանթեոն, ինչպես գիտեք, մարտի 5-ը Սպարպետ Վազգեն Սարգսյանի ծննդյան օրն է և Դաշինքի ներկայացուցիչները ներկա կգտնվեն Պանթեոնում և հարգանքի տուրք կմատուցեն։ Որից հետո 6:30 Արմենիա Մարիոս հյուրանոցում Դաշինքը կազմակերպում է Դաշինքի ծրագրի ներկայացումը, պրեզենտացիան և նաև դրամահավաք միջոցառումը։ Երկուսը մեկտեղում և բավականին հետաքրքիր միջոցառում է նախատեսվում, կրկին բոլորին հրավիրում են Արմենիա Մարիոս հյուրանոց, մարտի 5-ին, 6:30, Տիգրան Մեծ Սրահ։